Պարոն Սանոսյան, դուք ինչ եք մտածում, օրինակ Հայաստանում Արցախի պետական գերատեսչությունների կոնստիտուցիոն ժողովրդականության կապված օրինակ վտարանդի կառավարությանը տարբերակ ինչպես է դրանում։ Որ ասեք դուք, այդ դրանով ի՞նչ նպատակից հետացնում կամ ի՞նչ եք կարծում, ի՞նչ դա կտա։ Ասում են, որ Արցախը Հայաստանի իշխանությունները հանձնեցին, մեզ տեղահանեցին, սարքեցին վտարանդի։ Հիմա նաև պետական ինստիտուտներն են ամբողջությամբ, եթե շանս կա Հայաստանի մայր հայրենիքում, Հայաստանի Հանրապետությունում, գոնե ինչ-որ ձևով ֆորմալ աղմուկ պահպանել, հետագայում գուցե իրավական հիմք ստեղծելու համար, որ միջազգային ակտիաներում Արցախը ինչ-որ մի հրաշքով վերադառնալու ինչ-որ նախադրյալներ ստեղծեն, ապա գոնե այս ամենը անենք, ամբողջությամբ չզինաթափենք մեզ այդ թվում միջազգային հարթակում, մոտավորապես այս։ Որի կարծում եմ պատասխանողը ես չեմ։ Քաղաքական թիմի դիրքորոշումը պարոն Սանոսյան քիչ առաջ պարոն Մխանյանն է, ես գնում եմ կոմիտեի ժողովրդի մասին։